Բարի լույս, սիրելի ֆուտբոլասերներ, բարի օր, բարի առավոտ, հիանալի ֆուտբոլային տրամադրություն է կարծում եմ բոլոր ռադիո ֆուտբոլասերների մոտ, որովհետև սկսել է խոշորագույն մրցաշարը Եվրո 2016-ը, արդեն առաջին խաղը կայացավ եւ իհարկե այսօր քննարկենք մեկնարկը Եվրո 2016-ի եւ քննարկենք նաեւ ընթացիկ խաղերը, այսօրվա 3 խաղերը եւ Կոպա Ամերիկան։ Դա անելու են ոչ միայն ես մենակ, այլ մեր փորձագետ ֆուտբոլային գուշակ Արթուր Քոչարյանի հետ։ Բարի օր Արթուր։ Բարի օր ողջույն բոլորին, իրոք ուզում եմ շնորհավորել այս ֆուտբոլային տոնի կապակցության բոլորիս եւ այսպես ասած խրվել ենք ֆուտբոլի մեջ։ Ոտքով գլխով, այո, դուրս են գալու։ Մի կողմից Եվրոպայի առաջնություն, մյուս կողմից գնալով հետաքրքրանում են ավելի Ամերիկայի գավաթում խաղարկությունը, դուք տեսաք Մեսին իր հետրիկ արեց գիշերը։ Ավելի շուտ դուք բոլորդ քնած էիք, բայց Մեսին անկախ դրանից դուրս եկավ փոխարինման եւ 19 րոպեում հետրիկ արեց։ Ահա։ Բացի դա էլ երեք ֆուտբոլային աշխարհը մի քիչ ավելի շատ իմացավ Դիմիտրի Պայեի մասին, ովքեր որ չգիտեին իմացան, հիմա այսօր կքննարկենք, խոսենք թե ինչպես եղավ, որ ումից որ սպասում էինք չտեսանք այնիշ պետք է տեսնեին։ Պոգբա, Գրիզման փոխարինվեցին, բայց փայլեցին փոխարենը Ռումինիայի հավաքականը եւ Դմիտրի Պայեն։ Ադրիան Պոպան վերա է սիրած խաղացողը եւ Դմիտրի Պայեն։ Իդեպ խաղից առաջ երկու օր Արտուրի հետ վիճում էինք, ես ասում եմ Մարսիալն է դուրս գալու մեկնարկային կազմում։ Դե ես այդքան լավ չգիտեմ Ֆրանսիայի հավաքական, ես խոստովանեցի երեք դա, քան Արտուրը, նա ասում էր որ Պայենը դուրս գալու եւ իհարկե հիմա հիանալի մարզավիճակում է, այդպես էլ եղավ, Վեսթհեմի կիսապաշտպանը փայլում փրկեց Դեշամի վարկանիշը, կարծում եմ որտեւ առաջի խաղը այդքան էլ լավ չէր ընդանուր ֆրանսացիների համար, մի քիչ ավելի մանրամասն իհարկե կքննարկենք, ոչ այդ ներկայացնեմ մեր գործընկերներին, դա իհարկե Yukom ընկերությունն է, իհարկե Vivaro ընկերությունն է եւ Baltica 7-ն է։ Ես ռուսերեն ներկայացնեմ Baltica 7-ի մասին հետաքրքիր տեղեկատվություն, որ մեր ռադիո ֆուտբոլասերներ իմանան։ Baltica 7 էքսպերտն է, Baltica 7, կիսա հայերեն, կիսա ռուսերեն, Baltica 7 էքսպերտная марка, выпуск которой состоялся в 1994 году и был приурочен к играм доброй воли в Санкт-Петербурге. Դու Արտուր հիշում ես բարի կամքի խաղերը Санкт-Петербургում, հիանալի մրցաշար էր։ Это бренд, который достойно представляет Россию в более чем 75 странах мира. В этом году Baltica 7 выступает в качестве официального спонсора чемпионата Европы по футболу UEFA Euro 2016 в связи с чем была выпущена лимитированная серия банок с уникальным футбольным дизайном. Искать հիանալի уникал дизайна դուք կարող եք տեսնել, սիրելի ֆուտբոլասերներ, մեր տաղավարում Radio FM, Radio Van FM կայք մտեք եւ այս պահին տեսեք ինչ հիանալի կերպով է ձևավորված մեր տաղավարը, նախանձեք մեզ, տեսեք քանի փաթեթ Baltica 7 մենք ունենք հիմա եւ ինչ է կատարվելու այստեղ մեր հաղորդումից հետո, կարող եք միայն պատկերացնել եւ նախանձել, բայց մենք իհարկե կատարելու ենք Radio Van-ի հաղորդումների ընթացքում խաղարկություններ եւ այս բոլոր Baltica 7-երը հասնելու են մեր ունկնդիներին։ Իսկ ես գիտեմ, ինչով չխմենք, դուն չենք գնալ այսօր։ Այո, ես այդպես կես համոզեցի այսօր գաս եթեր, բայց իհարկե սա այս ամեն ինչը ուղղված է լինելու մեր ունկնդիներին։ Դե այսպիսով Ֆրանսիա-Ռումինիա 3 սկիզբը տեղի ունեցավ, Դեյվիդ Գետան տվեց իր համերգը Փարիզում, այնուհետև սկսվեց արդեն բում ֆուտբոլային մրցաշար, Արտուր, կարծում եմ Ֆրանսիան այդքան էլ չտպավորեց առաջին խաղով, մասնավորապես չտպավորեցին այն մարտիկ, որոնցից սպասվում էր հիանալի խաղ եւ առաջատարի, հա, ինչ որ դեր Պոլ Պոգբա եւ Անտուան Գրիզման, որը 1-0 այնքան դարպասաձողին հարվածեց, որ երևի արդեն ինչ որ կոմպլեքսներ է իր մոտ առաջացել, քո տպավորություններ ընդհանուր խաղից եւ ինչ թույլ եւ ուժեղ կողմեր տեսար թիմերի։ Ֆրանսիայի հավաքականից սպասելիքները շատ էր, հենց դա է, հենց դա եղավ, որ չտեսանք այդ սպասելիքները եւ հիմա զարմացած ենք։ Ռումինիայի հավաքականը զարմացրեց, ճիշտ ասած, իր խաղով, ոչ մեկ չէր սպասում, երևի թե անգամ ռումինացիները չէին սպասում այդպիսի ակտիվ խաղ իրենց կողմից եւ առաջի կեսում հիանալի հնարավորություն ունեին բացելու խաղի հաշիվը, բայց այնտեղ հարվածեցին Լորիսի վրա դարպասապայի Ֆրանսիայի հավաքականի։ Ընդհանուր առմամբ կարելի է ասել Ֆրանսիան ավելի շատ տակտիկական ինչ որ դիրքեր բռնել, առաջին խաղակեսը չշտապեց, երկրորդ խաղակեսը մի փոքր կարողացավ արդեն իր խաղը ցուցադրել,
փոխանցումները Ռումինիայի մոտ ավելի լավ է ստացվում, քան Ֆրանսիայի հավաքականի մոտ, այստեղ մեկ էլ շատ կարևոր է նշենք, թե Ֆրանսիան ինչի հաշվին հաղթեց, հաղթեց իր անհատների որակների հաշվին, զուտ թիմային առումով կարելի ասել Ռումինիան ավելի գերազանցեց Ֆրանսիայի հավաքականին։ Այո, հիանալի թիմ է սարքել Յորդանեսկուն, որը ամենաուժեղ մասնակիցներից է ռումինացի, տեսնելով իրենց խաղը մենք պատկերացնում ենք, չէ՞, ինչ փորձություն է սպասում Հայաստանի հավաքականին, որը խաղել է ոչ թե Գվատեմալայի, հա, նույնիսկ ոչ ասի այլ Ռումինիայի հետ, շատ լուրջ եւ ամուր թիմ է, որը այդքան էլ շատ աստղեր չունի, կարելի ասել, ընդհանրապես շատ հայտնի դեմքեր չկան, բայց կա ուժեղ թիմ։ Ֆրանսիայի հավաքականում իհարկե Դմիտրի Պայեն զարմացրեց, երբի ով որ գիտեր այդ ֆուտբոլիստի որակները լավ, ինչպես Արտուրը, չզարմացան, բայց իհարկե հիանալի խաղաց եւ հետաքրիրը որ նրան չփոխարիներ, չէ՞, Դեշամը միջև վերջ, ինձ եթե հարցնեն, ես ասեմ որ փոխարինման առաջին տեխնացուն ի սկզբանե, հա, եթե խաղը դեռ նայես չլինենք, Դմիտրի Պայեն կլինի Մարսիալի հետ փոխելով նրանք խաղան ամբողջ մրցաշարի ընթացքում, բայց փոխվեց Գրիզմանը, որը շատ վատ խաղաց, երկրորդ խաղակեսը առավել եւս, ինչ որ շարժը նրա մոտ կորավ, միգուցե զգացնել է տալիս այդ շատ հագեցած եվրոպական տարին, չէ՞, նրա մոտ։ Բայց կարելի է Լիովին համաձայնվել Դեշամպի փոփոխությունների հետ, երբ նա փոխարինեց Գրիզմանին, զարմանալի բան չկար, Կոնանը շատ ավելի ակտիվ խաղաց, արդարացված էր եւ Պոգբայի փոփոխությունը նույնպես արդարացված էր, այդ պայմաններում պետք է մցներ եւս մեկ հարցակվող եւ կիսապաշտպանությունից կտրեր մեկին։ Դուք տեսաք, որ ինչքան մեծ բեռ էր իր վրա վերցրել Նգոլո Կանտեն, նա հասցնում էր կենտրոնը ամբողջ կառավարել եւ իհարկե Մալտուիդին այն ֆուտբոլիստն է, որը շատ ավելի շատ է աշխատում խաղադաշտում ամենտեղ, քան Պոգբան։ Պոգբան մի փոքր այլ ոճի մեջ է իրեն հիմա դրսևորում, չտեսանք այդ ոճը իրեն արդարացներ։ Այո, Պոգբան նրա մոտ դեռ պատահում է, որ կարևոր խաղերին նա ինչ-որտեղ կորում է, բայց ես օրինակ խորհուրդ կտայի նույնիսկ Ֆրանսիայի, հայ երկրպագուների, որոնք մի քիչ երևի հիմա զարմացած են եւ տխրել են զուտ խաղով, չնայած 3 միավոր կա եւ արդեն 1 ոտքով Ֆրանսիան պլեյ-օֆում է, մեկնարկային խաղերը միշտ էլ բարդ է ստացվում, նա կարևոր է հավաքականների այդ խոշոր մրցաշարում բոլոր մասնակիցները նշում են ընթացքում հավաքել օպտիմալ մարզավիճակ։ Եթե առաջին խաղում նրանք 7-0 հաղթեին Ռումինիային, դա ինչ որ կերպ կվկայեր, որ ամբողջ այդ 1 ամիս նրանք չեն կարող այս մարզավիճակով խաղալ։ Եվ միգուցե սա նույնիսկ դրական է, որ ընթացքում նրանք խաղերի մարզումների միջոցով կհասնեն օպտիմալ մարզավիճակի, եւ եթե հասնեն արդեն պլեյ-օֆի վճռորոշա փուլեր, նրանց բախտը ժպտա եւ իհարկե հասնեն բաղձալի նպատակի Եվրոպայի չեմպիոնությանը։ Ռումինիայի մասին երևի ինչ որ նշեցիր, ես համաձայն եմ Լիովին, ուժեղ թիմ է եւ կհետևենք այդ թիմի հետագա ընթացքին։ Մենք դեռ այսօր 3 խաղ ենք վայելելու եւ այդ խաղերի մասին քիչ անց կխոսենք, իսկ հիմա մեզ սպասում է հետաքրքիր գովաստ, գնացինք։ Radio Football Yukom Vivaro Baltica 7 այսօր 3 հետաքրքրագույն խաղեր են սպասում բոլոր ֆուտբոլասերներին եւ արդեն առավոտվանից ֆուտբոլային տրամադրությունը 1 ամիս մենք իհարկե շատ ենք ներվերը, այսպես ասած, ուտելու այն մարդկանց, որոնք ֆուտբոլ չեն սիրում, մեր Facebook-յան պոստերով, մեր ֆուտբոլային տրամադրության ոգևորությամբ բոլոր թեմաները հիմա զիջում են ֆուտբոլին եւ իհարկե ֆուտբոլի տրամադրությունը նաև պարգևում է մեզ Բալտիկա 7-ը, որը հանդիսանում է Եվրո 2016-ի գործընկերներից մեկը, այո։ Իհարկե, եւ Բալտիկա 7-ի հետ ավելի հետաքրքիր է դիտել բոլոր հետաքրքիր ֆուտբոլային մրցաշարերը։ Փաստորեն, այո, փաստորեն Վիվարոյի հետ անում ենք խաղադրույք հաճույքի համար, նայում ենք Յուքոմով։ Եվ վայելում ենք Բալտիկա 7։ Եվ այդ ֆուտբոլային, այո, տրամադրություն, երբ դու նախապատրաստվում ես խաղի, սեղանը դասավորում ես, այնտեղ ամենակարևոր առարկաներից եւ հիմնական բաները կա, այո, կարելի ասել։ Դա Բալտիկա 7-ն է։ Գնում ենք առաջ եւ իհարկե պետք է քննարկենք այսօրվա խաղերը, որոնցից առաջինն է լինելու Շվեյցարիայի խաղը ալբանացիների հետ, որոնք կարելի ասել ալբանացիները խաղալու են ալբանացիների հետ, ինչու, որովհետև երկու թիմերում էլ բազմաթիվ ալբանացիներ կան, որոնք ծնվել են Ալբանիայում կամ Կոսովոյում, այնտեղի ալբանացիներ կամ ծնվել են Շվեյցարիայում, բայց իրենց արմատներով Ալբանիայից են։
այն բազմաթիվ են այդ ֆուտբոլիստները, Արթուր, դու շատ լավ գիտես, հա, հետաքրքիր նյութ երեք տարածեցիր, ինչ կասես այս խաղի մասին եւ որ երկն է թվում դրամաբանակը։ Տեսեք, այստեղ հավանականություն կա, որ Ալբանիան կհաղթի, դա չպետք է դիտենք անական կալ, քանի որ Շվեյցարիան էլ այն գրանդ հավաքականը չի կարելի ասել եւ մենք տեսել ենք, որ Ալբանիան նախընտրական փուլում Պորտուգալիա է հաղթել։ Այո։ Եվ ինչ կազմակերպված թիմ է, դա մենք մեր աչքերով տեսել ենք մարզադաշտում մեր մոտ։ Այստեղ շանսերը ավելի շատ հավասար են, չնայած եթե նայում ենք Վիվարոին, Ալբանիայի հաղթանակը 5.55 է գնահատում, կարծես։ Բանի Շվեյցարիայինը 1-ու քանիս էր։ Ամեն դեպքում ես իմ կարծիքով այս խաղում Ալբանիան չի հաղթի, Շվեյցարիան կամ կհաղթի, կամ ոչ ոքի կավարտվի, դա պաշտոնական տեսակետն է, այսպես ասենք, բուքմեքերների։ Չնայած որ նաև նշում եմ, որ եթե Ալբանիան հաղթի, դա չպետք է որակենք որպես անակնկալ, այստեղ խումբում թեժ պայքար է ընթանում, տեսանք երեք Ռումինիայի խաղը, երկրորդ տեղի համար իհարկե, կարծում եմ, որ Ֆրանսիան ամեն ինչ կանի, որ առաջ տեղով դուրս գա։ Այսօր այս թիմերի խաղով մենք մի ինչ-որ չափով կտեսնենք, թե ով է երկրորդ տեղի թիվ 1 ֆավորիտը, կարելի ասել։ Այո, չնայած ինձ թվում է շվեյցարացիները պայքարելու են նույնիսկ առաջին տեղի համար, մի քանի տեղեկատվություն, Ալբանիա-Շվեյցարիա խաղի խաղից առաջ, Ալբանիան դեռ պատմության մեջ երբեք շվեյցարացիներին չի հաղթել։ Սա մեկ, այսպես ասած, բայց խաղացել են իրար։ Բնականաբար խաղացել են, այո։ Դա այնպես չէ, որ օրինակ Բրազիլիան երբեք Հայաստանին չի հաղթել, որտեղ չի խաղացել, բայց օրինակ Նորվեգիան երբեք չի պարտվել, գիտես, բրազիլացիներին 4 խաղերում, միակ հավաքականն է, որը խաղացել է, հա, մի քանի խաղ բրազիլացիները չի պարտվել, 2 անգամ հաղթել, 2 անգամ ոչ ոքի խաղացել, բայց Բրազիլիան ցավոք ցավտի Եվրոպայի առաջնություն չանցավ եւ չի խաղալու, ինչպես նաեւ Նորվեգիան, եւ Ալբանիան երբեք չի հաղթել շվեյցարացիներին, 3 վերջին խաղերում շվեյցարացիները ալբանացիներին առնվազն 2 գոլ են խփել, պատկերացրեք, հա, ինչեր են առել այն խաղերում, եւ 2 անցած խաղերում Ալբանիան ընդամենը 1 գոլ է խփել շվեյցարացիների դարպասին, բայց մենք գիտենք, որ Ալբանիան այն Ալբանիան չէ, որը ժամանակին ուղղակի սպարինգ շատ հեշտ, հա, սպարինգ պարտներ էր, այսպես ասած, հիմա արդեն նրանք լիարժեք եզրափակիչ փուլի անդամ են եւ պայքարելու են play-off դուրս գալու համար, գիտենք, որ նույնիսկ 3-րդ տեղով 4 լավագույն 3-րդ թիմերը դուրս են գալու խմբից, եւ Ալբանիան վստահ եմ միջին վերջի խաղ պայքարելու է հենց այդ ուղեգրի համար, դժվար թե երկրորդ եւ առաջին տեղի համար պայքարի։ Հետաքրքիր խաղ է, բոլոր դեպքերում սպասում ժամը 5-ին Երևանի ժամանակով, մենք այդ խաղը կարող ենք դիտել, ինչ շատ հետաքրքիր է, օրինակ Հայաստանի երկրպագուները, նեյտրալ երկրպագուները ավելի շատ ուն կողմից են Ալբանիային, որովհետեւ մեր խմբից է եւ մեզ համար միգուցե այդքան էլ, հա, օտար հավաքական չէ, կամ Շվեյցարիան, որտեղ նույնպես բազմաթիվ ալբանացիներ են խաղում։ Մենք քիչ անց կասենք մեր այսօրվա Վիկտորինայի թեման եւ կսկսենք ընդունել զանգերը, բայց հիմա ամփոփենք նախորդ Վիկտորինայի արդյունքները։ Մենք հարցնում ենք, իջեցնեմ, ով է դառնալու Եվրոպայի առաջնության առաջին գոլի հեղինակը եւ վերջին զանգահարողը իմ խորհրդով, ես դա հիշում եմ, ասեց, որ Ժիրուն է դառնալու, որտեղ ոչ ոք չէր հավատում, որ Օլիվիե Ժիրուն կարող է գոլեր խփել ընդհանրապես Ընդ Ֆրանսիայի հավաքանը, բայց բարձր 20 գոլ արդեն խփել է, 23-րդ գոլը խփել։ Բայց մենք գործակիցները ասել ենք եւ նաեւ նշել ենք, որ ամենահավանական թեկնածուն դա Ժիրուն է։ Ամենահավանական այո, Ժիրուն է։ Բայց մենք չենք լսում։ Գրիզմանն էր, բայց չհավատացին բուքմեյքերներին եւ մեզ, միայն Գագիկը հավատաց, ասել Ժիրու եւ հենց Գագիկն էլ հաղթող է ճանաչվում, շնորհավորում ենք։ 10000 դրամ 10000-ի Վիվարոյի հաշվին փոխանցեն Գագիկին, ոչ ոք էլ Ժիրուի անունը չտվեց երեք։ Եվ նեղացել եք, մենք զգում ենք դա։ Հիմա այսօր լսեք մեզ։ Այո, այսօր մեզ լսեք, այսօրվա հարցը լինելու է արդեն Արտուրը քասի որ։ Անգլիա-Ռուսաստան B խմբի առաջին հանդիպումն է մեզ սպասվում, տեսնենք թե ինչ հաշիվ կգրանցվի այս խաղում, կարող եք զանգարել, ասել ձեր տարբերակները, մենք իհարկե կհուշենք, ունենանք Վիվարոյի 5 րոպե, կասենք գործակիցները, միանշանակ ֆավորիտ այստեղ Անգլիան է, չնայած որ գիտեմ, որ մեր հայրենակիցներից շատերը սիրում են Ռուսաստանի հավաքականին եւ հնարավոր է, որ նաեւ Ռուսաստանի օգտին ասեն ինչ որ հաշիվ, գիտեք, որ ժամանակ է եղել, խաղ է եղել, որ Ռուսաստանը հաղթել է Անգլիան 2008 թվականի նախընտրական փուլում,
հենց Ռուսաստանը, Ռուսաստանում, եթե չեմ սխալվում, Լուժնիկիում էր, հա, Մոսկվայում 2-1 հաշվով հաղթեց անգլացիներին եւ այդքան զրկեց անգլացիներին իրավունքից խաղալու Եվրոյում, Ռուսաստանի համար դա լավագույն մրցաշարն էր անկախ պատմության մեջ, եւ իհարկե Անգլիան հիմա կփորձի ցույց տալ, որ դա պատահականություն է։ Արդեն ունենք առաջին հեռախոսազանգը, ընդունեցինք, բարև ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Մի քիչ անց կփորձենք ընդունել։ Ալո։ Ոչ։ Քիչ անց կփորձենք զանգը ընդունել։ Զանգը արեք։ Անպայման եւ փորձեք գուշակել Անգլիա-Ռուսաստան խաղի հաշիվը։ Հասնում ենք ընդունել։ Լավ, հասցնենք ընդունենք առաջին հեռախոսազանգը։ Բարև ձեզ։ Ավելի ճիշտ է հիմա գնալ գովազդի, լսել հետաքրքիր գովազդ, վերադառնալ եւ այնուհետ սկսենք մեր վիկտորինան, գնացինք։ Ձերք ենք բերում Բալտիկա 7, պատրաստվում ենք ժամը 5-ին այսօր տեղի ունենալիք առաջին Եվրոպայի առաջին այսօրվա հանդիպմանը, որը Ալբանիա-Շվեյցարիան է, այնուհետև քիչ անց երկրորդ խաղն է սկսվելու, իսկ երկրորդ խաղի մասին մենք դեռ կխոսենք եւ մեր կարծիքները կասենք, եւ ժամը 11-ին Երևանի ժամանակով կխաղան Ռուսաստանի եւ Անգլիայի հավաքականները, դա տեղի ունենալու Մարսել քաղաքում, որտեղ արդեն անգլիացի խուլիգանները հասցրել են իրենց ներկայությունը հիանալի կերպով ցույց տալ։ Յուքոմի միջոցով դիտում ենք ֆուտբոլ, օգտվում ենք ինտերնետից եւ իհարկե հեռախոսային կապից եւ Vivaro-ի միջոցով կատարում ենք խաղադրույքներ հաճույքի համար։ Մենք այսօր իհարկե նաեւ ունենալու ենք ուղիղ միացում Ֆրանսիայի հետ, որտեղ մեր գործընկերը, գործուղված գործընկերը մեզ հետաքրքիր բաներ կպատմի, իսկ հիմա փորձենք ընդունել հեռախոսազանգը առաջին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Սակեն։ Բարև ձեզ, Արմեն, ինչպե՞ս եք։ Ոչինչ, նորմալ։ Արդարացրեց առաջին խաղը սպասելիքները։ Ոչինչ, նորմալ էր, նույն քան էլ տպավորիչ չէր։ Դե առաջին խաղերը ավելի վատ են լինում, կարծում եմ։ Խաղը, բայց ինձ զարմացրեց Ռումինիան իր աշխատասիրությունը։ Այո։ Հավասար խաղ էր, եթե պայեր, ասենք, չխփե վերջի րոպեներին, ինձ թվում է, որ 1-1 էլ կվերջանար։ Իսկ ցենց Ռումինիայի հետ մենք շատ շանսեր ունենք, թե սեպտեմբերին այս տարի աշխարհի առաջնության ընտրական փուլում։ Մենք կարող ենք Ռումինիայի պես թիմին հաղթել, պրոբլեմ չկա։ Ֆրանսիան մի քիչ ավելի դժվար։ Մի քիչ դժվար, հա, մենք Ֆրանսիայի հետ չենք խաղալու։ Բայց չխաղակ կգրենք հաստատ։ Դե Ֆրանսիայի հետ արդեն խաղացինք այս երկու տարում, մի քիչ դաթար վերցնենք։ Ինձ թվում է հավասար թիմեր են, կան մի 3-4 թիմ, որ ավելի ուժեղ են, բայց այստեղ չես կարա գուշակես դաժե ով չեմպիոն կդառնա։ Ես ասացի նախորդ հանդիպման, որ հնարավոր է դաժե Բելգիան դառնա, ոչ Գերմանիան, ոչ Ֆրանսիան։ Ես անկեղծ ասեմ, խաղադրույք եմ կատարել 3 թիմերի վրա, որոնք պետք է դառնան իմ կարծիքով։ Ոչ, Բելգիան չի։ Իսլանդիան։ Իսլանդիան ես շատ եմ ուզում, որ դառնա, բայց մի քիչ չեմ հավատում։ Գերմանիան, Ֆրանսիան եւ Իտալիան։ Իմ երեք ֆավորիտներն են։ Իտալիան չի դառնա, որովհետև ցույց է տալու Իտալիան, այնտեղ մի թիմի հարձակվողը Իմոբիլեն է, դեռ գոլ խփող չկա։ Դե գիտեք, հիմա Ֆրանսիայում էլ Ժիրուն է։ Ժիրուն խփեց։ Ժիրուն Արսենալում էլ թե այդտեղ բան։ Ինչ վերաբերում է այսօրվա խաղին Ռուսաստան, այո, Անգլիա։ Անգլիա, ես Անգլիայի խաղը նայեցի հատուկ այսօրվա համար, Պորտուգալիայից ինձ դուր չեկավ Անգլիայի խաղը, ճիշտ անգերական խաղ էր, բայց դուր չեկավ։ Ինձ թվում է 2-1 Ռուսաստանը կարող։ 2-1 օգուտ Ռուսաստանի, շատ հետաքրքիր է։ Գրանցեցինք, Արմեն, շնորհակալություն։ Գնացինք առաջ, հիշեցնենք, որ Անգլիայի հավաքականը վերջին իր խոշոր տիտղոսը նվաճել է 50 տարի առաջ, երբ մեզանից միայն Արտուրն էր դիտում ֆուտբոլը 66 թվականին, այո, Տոֆիկ Բախրամովի։ Բնականաբար, ընդունեք երկրորդ հեռախոսազանգը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եկեք ներկայանաք։ Մեսրոպն է խոսում, ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Դուք շատ լավ, դուք հաղթել եք մեր նախորդ վիկտորինայում, դա հիշեցնեմ։ Իսկ այսօր ինչ կասեք։ Այսօր ինձ թվում է Անգլիան 3-1 կա։ 3-1։ Ինձ թվում է դա ավելի հավանական է, քան ամենի կարծիքով, այս դեպքում ամեն ինչ էլ կարող է ապարգևել։ Շնորհակալություն։ Գնացինք առաջ, բայց երկրորդ խաղի մասին մենք դեռ չխոսեցինք, որը տեղի ունենալու ժամը 8-ին Երևանի ժամանակով հիանալի խաղ է սպասվում, ասում են, որ հիանալի խաղ է սպասվում, չգիտեմ, Գարետ Բելն էր զանգել ասում։ Ուելս-Սլովակիա, այո, դիտելու ենք այդ հանդիպումը եւ ինչ ասես արդյոք։ Իմ կարծիքով իհարկե նորից անդառնամ գործակիցներին, մի փոքր առավելությունը Սլովակիայի կողմն է։ Ահա։ Եվ բայց ես ավելի շատ հավատում եմ Ուելսին։ Ահա։
Դու Գարետ Բեյլին ես հավատում։ Այո, եւ երևի թե ցանկանում եմ, որ Ուելսը կարողանա խաղալ։ Իմ կարծիքով այստեղ ամենահավանականը դա ոչ ոքին է, որովհետեւ երկուսն էլ հավասար թիմեր են այս պայմաններում, չնայած խաղը ցույց կտա, թե Եվրոյում ինչպես է նրանց հնարավորությունները, առաջի խաղով կտեսնենք։ Ամեն դեպքում, եթե Գարետ Բեյլի խաղը ստացվի, Ուելսը կհաղթի, եթե չստացվի, կարծիքով ոչ ոքի կարողանա հաղթել։ Այո, հիշեցնենք, որ այնտեղ Արոն Ռեմզի էլ կա, որը վատ ֆուտբոլիստ չէ իհարկե, երկու մեծագույն աստղերից է Ուելսի հավաքականը, որ այդքան չի առանձնանում շատ ուժեղ ֆուտբոլիստներով։ Հիշեցնենք, որ երկու թիմերը խաղացել են իրար մեջ երկու անգամ եւ շատ հետաքրքիր արդյունքներ է գրանցվել։ 2006 թվականին Սլովակիան 5-1 հաշվով հաղթել է Ուելսին, եւ 2007 թվականին Ուելսը 5-2 հաշվով հաղթել է Սլովակիային։ Բայց փաստորեն 5-1, 5-2 առավելությունը առավելությունը Սլովակիայի կողմն է, հայտ է, որ այսօր Սլովակիան պետք է որ հաղթի, բայց նաեւ նշենք, որ մինչեւ Եվրոպայի առաջնությունը թիմերը խաղացել են ընկերական բազմաթիվ խաղեր։ 4 խաղ խաղացել են Ուելսի ֆուտբոլիստները եւ 3 խաղ պարտվել են, 1 խաղ խաղացել են ոչ ոք, այսինքն ոչ մի հաղթանակ։ Իսկ Կոզակի ֆուտբոլիստները, իսկ Կոզակը դա գիտենք ով է, Սլովակիայի մարզիչը, շատերը երևի չգիտեին, ես էլ նոր իմացա ճիշտ ասած, բայց 3 ոչ ոքի հաղթել Սլովակիայի հավաքականը եւ 4 հաղթանակ է տարել, այսինքն ոչ մի պարտություն, իսկ Ուելսը ոչ մի հաղթանակ։ Սա կարող է ինչ որ տպավորություն ստեղծել, որ Ուելսը շանսեր չունի, բայց ֆուտբոլը գիտենք այնպեսի խաղը, որ եթե այսօր Ուելսը հաղթի, կարծում եմ զարմանալ պետք չի լինի, չնայած ես անկեղծ ասեմ, խաղադրույք եմ կատարել, որ Սլովակիան չի պարտվելու այս խաղը։ Եվ միացրել եմ դա Ֆրանսիայի հաղթանակի եւ Անգլիայի հաղթանակի հետ, որոնք իմ խաղադրույքները բացահայտեցի, չգիտեմ դա լավ է թե չէ։ Իսկ ես հակառակը խաղադրույք եմ արել, որ Ուելսը հաղթելու է։ Ուելսը հաղթել է, այդ արդեն լավ չէ։ Խաղադրույքները իրականանում են սովորաբար։ Մենք այսօր փորձելու ենք նաև իհարկե կապվել Ֆրանսիայի հետ, որտեղ Վերան ամենաթարմ տեղեկությունները կասի, կասկը պատմում հետ է նկարվել, երեք հաստրել նկարվել, ես արդեն տեսալ Իզարազյուի եւ Կարամբեի հետ է նկարվել, այնտեղ մի ֆուտբոլիստ էլ կար չճանաչեցի, ասում են Զիդանն էր։ Եվ հիմա արդեն փորձում ենք կապվել, հասցնենք ընդունենք հեռախոսազանգ, ոչ մի հեռախոսազանգ, ասած Դանիելը։ Եվ հիմա սպասենք գծի մեջ է Վերան, այո, գծի մեջ է Վերան, հիմա արդեն կլինի եթերում։ Հիշեցնենք, որ մեր գործընկերն է Բալտիկա 7-ը, որը հանդիսանում է պաշտոնական հովանավոր Եվրո 2016-ի, պատրաստվում ենք Բալտիկա 7-ի հետ, որը մեզ պարգևում է ֆուտբոլային տրամադրություն եւ իր սահմանափակ արտադրությամբ նվիրված Եվրո 2016-ի շատ հիան հետաքրքիր դիզայնով Բալտիկա 7-ը առաջարկում, որը կարող եք դուք հիմա տեսնել մեր տաղավարում, Radio FM կայքը մեզ այդ հնարավորությունը պարգևում է։ Մենք այսօր անպայման կնկարվենք։ Ես ճիշտ ասած ուզում եմ նաև օգտվել, բայց Դանիելը ցույց չի տալիս ինձ։ Բալտիկա 7-ի հետ ֆուտբոլը դառնում է շատ ավելի հետաքրքիր։ Գնում ենք առաջ եւ այո, համարը սկալ էր, հանկարծակի ուրիշ մարդու զանգեցինք նոր։ Վերան սպասում է։ Չիլի հավաքական Արտուրո Վիդալի դուբլի շնորհիվ կարողացավ։ Ինչի մասին մենք մոռացանք ասել, Չիլի հավաքական։ Ես ինչի հիշեցի, որ տեսա վաղը Մուարիսիո Իսլայի ծննդյանօրն է, պաստորեն Իսլան գիշերը նշեց իր ծննդյանօրը։ Բայց բոլորը այդքան տեղեկացված չեն Արտուր ֆուտբոլից, պատմի ով է Մուարիսիո Իսլան։ Նա Պերուի հավաքականի աշխատանքն է։ Ու դու միանգամից Չիլին հիշեցիր, իսկ մենք հիմա Ֆրանսիայի հետ ենք կապի մեջ, ավելի ճիշտ Վերայի, որը Ֆրանսիայի հետ են կապի մեջ։ Այո, բարև ձեզ Վերա, բարև ձեզ։ Բոնժուր։ Վերան մեկ շաբաթ փորձում է համոզել, որ նա Ֆրանսիայում է, բայց մենք իհարկե գիտենք, որ մասիվը մստացել է։ Մասիվում քնած է։ Վերա, ինչպես ես։ Քանի որ նոր եմ առնացել, դրա համար Skype-ով չեմ խոսում դրսի։ Հասկացանք, մենք քեզ հասկանում ենք։ Այո, շատ-շատ լավ եմ։ Դրամադրությունը, երեկվա խաղը, պատմի, ժամանակը քոնն է, խնդրեմ։ Ժամանակը ինն է, նախ շնորհավոր բոլորիս, Եվրոն վերջապես սկսվեց, երեք արդեն տեսակ, Ֆրանսիա, խաղով, այո, այո, մի երկու բառով պատմեմ իմ տպավորություններից, ես բնակվում եմ մետրոյի այն գծի վրա, որտեղ հենց գտնվում ես այդ Սենդենի մարզադաշտի 5 հանգար ներքև, երեք պատրաստված, դե որպես ժուրնալիստ, ամեն ինչը պատրաստված ստացի մետրով, ուրախ ուրախ որ գնամ, մետրոն, ինչպես Արտուրն է ասում, Տոկիոյի մետրոյի պես բացեց, ներս մտնել չէր ելնում, մի 10 մետր թույն ենք իրար, մի կև ներս մտա, և գնալուց ամբողջ ճանապարհի կողքը
սով տղա էր կանգնած եւ հեռախոսով։ Ինչո՞ւ վերջ լսեք։ Ես երկին ինչ-որ սով պալուստակ կար, ես շատ արոնակ աչուձախ էր նայում, ես ամբողջ ճանապարհին հեռախոսով հայտնում էր, որ ուր են հասել, ինչ են արել, որ ճիշտ ասեմ, վախեցա։ Որ հետո քեզ հեշտ կտնեն, այո։ Հետո ասեցի երկի կպայթասնեի ծամել, աջոս կանգայն ասիրվի դուրս գամ ասես, ասում ես տայս ացնելու է ձան, բայց այնքան ուրախ են գնաս գնում, ամբողջ մեկի, պատկերացում եք մետրոյի վարորդը սիգնալներ էր տալի մեքենայի բարի հետ։ Կարո՞ղ է մետրո չէր գնացել, ուղղակի մեքենայի թունելի մեջ էր։ Ֆուտբոլային սիգնալներ։ Հետո Երազնա պատմում էր։ Ալե երկելով գնացինք մարտադաշտ, այնտեղ ցանկում առաջի անգամ ես բաղադրեցի մեքենաբանական տրիբունայից շատ երեք երկու Վլադիմիր Ստանյենկոնին։ Նշենք, որ դու հավատարմագրված լրագրող էիր այդ բաղին։ Ես հավատարմագրված լրագրող էի, բայց եթե լրագրող, բայց վիճակվեց մեքենաբանական տրիբունայից կողքից Վլադիմիր Ստանյենկոյի կենթանի կաթարմամբ խաղի մեկնաբանությունը դիտեցինք։ Իսկ խաղի մասին ինչ կասես։ Խաղը առաջին խաղակեսը մի քիչ ես որ ճիշտ ասեմ, բոլոր բացման խաղերը հիմնականում տխուր են ստացվում, բոլոր, ես չեմ հիշում, ինչ առաջնություն ու առաջին խաղը սպամոցի լինի այդ։ Գերմանիա Կոստարիկա։ Այո։ Հա, այդ խաղը այնքան տխուր էր երեք, որ պայեն վերջում լացեց։ Այնքան տխուր էր։ Տխրությունից։ Այո։ Բայց երկրորդ խաղակեսը ասեք ստացվեց, ինտրիգա կար եւ Ռումինիայի հավաքականի ոչ ոք չի սպասում ինչ որ նոր դիմակայություն, բայց մենք տեսանք, որ Հայաստանի ազգային հավաքականը ապագայում ունի լավական հետաքրքիր մրցակից։ Ֆրանսիայից մի քիչ հաստատեցին առաջատար ֆուտբոլիստները, ես ասեմ, որ խաղից հետո միքս կոտում Գրիզմանը այնքան առանց լուրսակով փախավ, նա ընդհանրապես շատ բարեհամբույր եւ շփվող տղա, ես նա Հայաստանի ֆրանսիա խաղից հետո էլ էի տեսել, նա վազելով տխուր գնաց միքս ֆուտբոլիստներն, ասեմ, որ զարմացրեց Պոգբան։ Ինչո՞ւ։ Նա միշտ Պոգբան հայտնի է նրանով, որ նա ընդհանրապես չի տալի հարցազրույցներ եւ նույն միքս կոտիներով վազելով գնում է։ Այս անգամ կանգնել էր, թե որ կանգնեց, ես էլ ասի արի լուսանկարել։ Ինչ հարցրեցիր, Մխիթարյանը գալու է Յուվենտուս, թե չէ։ Թե որ ազգի փախում։ Դա որ ասենք, փախնա դերևի։ Իսկ ամենահետաքրքիրը եղավ խաղից հետո, երբ ես չէի կարողանում հետ գալ հյուրանոցում։ Մետրոն։ Էլի մետրոն։ Մետրոն աշխատանքը 12:30-ից, տաքսի չկար։ Սենդենին, ինչպես գիտեք, իմ Facebook-յան արդեն պոստեց, ամենավտանգավոր քաղամասը, խաղը վերջացավ եւ ես չգիտեի ինչպես հասնել դու։ Բայց ինչպես մենք տեսնում ենք, ամենից տեղին է։ Այո։ Հասար։ 5 անգամ թանկ, մի հատ տաքսի բռնեցի, որը 5 անգամ թանկ բերեց տուն, բայց դեռ եկան հասան պարկով։ Այսօր եւս 3 խաղ կա եւ ես զուգահեռաբար լսում եմ, որ Մարսելին արդեն 6 կրտուկներ են գնում, անգլացիները խմել արփել են։ Իմ իմանալով Բալտիկա 7 են խմել։ Քեզ մոտ մոտակա խաղը ո՞րն է լինելու, մյուս խաղը։ Ես ունեմ Գերմանիա, Լեհաստան, ունեմ Թուրքիա, Իսպանիա խաղը, Ռուսաստան, Ուելս խաղը, հետո ունեմ Նիցայում խաղ։ Մի խաղ էլ այստեղ կա, դե գիտեք, հավատարմագրվում ես մի քանի խաղի համար, ֆիզիկապես չես կապ բոլոր խաղերը, բայց այստեղ Սենդենիում ևս մեկ խաղ կա։ Վերա, դու շարունակի արտանանալ։ Շնորհակալություն, որ կապվեցիր մեզ հետ, շատ հետաքրքիր տեղեկությունների մասին, փաստորեն մետրոյում շատ զգուշ է պետք լինել, այն էլ ինչ որ փաթ հետո կանգնած։ Ես ոչ ճիշտ ասեմ, ոչ ճիշտ ասեմ, Ֆրանսիայում այսօրին առհասարակ զգուշ է պետք լինել, ասեմ, որ շատ դա ինֆորմացիա է պաշտոնական, որ շատ երկրպագուներ չեն եկել, որովհետև իսկապես այդ ահաբեկչությունը վտանգավոր կա, վախենում են եւ փողոցով կարող ես քայլել, տեսնել ժանդարմներին, ասենց մեծ ավտոմատներով կանգնած եւ եթե հանկարծ ինչ-որ բան անեն, նրանք կարող են կրակել, բայց դե որ ճիշտն ասեմ, եթե ահաբեկչություն ցանկարան անեն, կարող են անել, որովհետեւ այնքան շատ հոսք կա դեպի մարզադաշտում, չեն կարող անել, որտեղ շատ խիստ հսկողություն է, այնտեղ պետք է անցնես այդ բաները, բայց ասենք ֆան զոնաներն են վտանգված, չնայած այդ այնտեղ էլ հսկողություն այդ ճանապարհին, ես երեկ որ գնում էի մարզադաշտ, հազարավոր մարդիկ գնում էին եւ մտածում, ասում ես, եթե ինչ-որ ահաբեկիչ ցանկարա, ինչ որ
ձև կարող է անել։ Վերա, արի հույս ունենանք, որ այո, նման բան չի լինի եւ ամեն ինչ կարքին կլինի։ Հույս ունենանք, որ այս գործադուները կավարտվեն, որովհետեւ այո, երի կարթացել է, որ հիմա էլ գնացքների խնդիր է քաղաքից քաղաք տեղաշարժվում։ Վերա, ո՞նց է սիրում կենտրոնալ բացասական կողմերը։ Վերա, ֆուտբոլային տոն է, Փարիզի մեջտեղում է զայելի։ Լավ, ես մի հարց տամ։ Վերա, իսկ երբ երրորդ գոլը խաղի, Ֆրանսիա երկրորդ գոլը եղավ, Պայեի գեղեցիկ գոլը, բնական այդպես աչքերը որ նայեցիր, ավելի տենց շատ գեղեցիկ էր ինքը այդ գոլը, որտեղ մենք էկրաններով տեսանք։ Հիանալի գոլ էր բնականաբար, որ խաղի վերջի րոպեին հաղթական գոլը միշտ կրկնակի գեղեցիկ է, նաև նրանով, որ նա խփվել էր, նաև նրանով, որ սպասվել էր, եւ ասեմ, որ իմ կողքը հենց նստած էր խաղին, աջ կողքը նստած էր Ստագինենկոն, ձախ կողքը նստած էր Լիզարազյուն, եւ նա շատ ցած լուրջ նստած խաղ, գիտեք, նա մեկնաբան է աշխատում հիմա, շատ լուրջ նստած, ցած խուր խաղը վերջին, ամբողջ խաղին մի հատ ճպիտ չտեսա, հենց Բայեն խփեց գոլը, նա այնպես ուրախացավ, Ու այդ պահին նկարվեցիք։ Այո, վերան հավետիցոք մեծ։ Այո, այս ենց պահերի մասին, մեզ պատմի շատ հետաքրքիր է նման բաներ իմանալ, որտեղ ոչ կամերան է դա նման պահերը բռնացնում։ Լաուդրոպի, Կարամբեոյի և մյուս բոլոր հետաքրքիր մարդկանց հետ։ Դեքը սպասենք նոր նկարներ։ Այս շարքը թող շարունակի։ Այո։ Շնորհակալություն քեզ, լավ օրենք ցանկանում, կմիանանք մյուս եթերներին, քեզ հաջող օր եւ հետաքրքիր ֆուտբոլ, գնացինք առաջ, սա մեր գործընկեր Վերան էր, որը մեկ ամիս վայելելու է Եվրո 2016-ը, իսկ մենք Երևանում վայելելու ենք Բալտիկա 7-ի հետ միասին Եվրո 2016-ը, ինչի միջոցով ենք մի քիչ ավելի մասնակից կդառնանք հենց բուն այդ տոնակատարություններին։ Մենք ունենք բազմաթիվ այլ խաղեր, որի մասին կխոսենք, որտեղ միջև մեր մյուս եթերը տեղի են ունենալու գրեթե բոլոր այլ խմբերում խաղերը, եւ հիմա գնանք գովազդային դաթարի կամ չէ։ Չեն գնա, հիմա կընդունենք հեռախոսազանգ, կհասցնենք։ Ոչ, ոչ, Դանիել, այսօր շատ Դանիել ինչ հաշիվ է ուզում ասի այսօր։ Այո, նրանից է երևի, որ մենք չենք հարցրել հաշիվը նրանից։ Հիմա մենք դա կգրանցենք 2-0 կամ 2-2։ Այո, Ռուսաստանի օգտի։ Մենք հիմա գնում ենք գովազդային դաթարի, վերադառնանք եւ խոսենք Գերմանիայի խաղի մասին, որը իմ կարծիքով համար մեկ ֆավորիտն է, եւ այլ առաջիկա խաղերի մասին գնացինք։ Ռադիո 1. Реклама на Радио 1. Нас слушают творческие. 19 տարի շարունակ մենք միասին իրականություն ենք դարձրել ձեր երևակայությունը, ձևավորելով հազարավոր ինտերիերներ։ Իսկ այսօր, իդեալ համակարգի 19-րդ տարեդարձի կապակցությամբ հանդես ենք գալիս բացառիկ առաջարկով։ Այսուհետ, յուրաքանչյուր 190 000 դրամ գնումների դիմաց ստացեք հատուկ 19% զեղչ, ինչպես նաև 19 000 դրամի նվերներ։ Իդեալ համակարգ. 19 տարի դեպի կատարելություն։ Образование в одном из лучших вузов мира. Филиал Московского государственного университета имени Ломоносова в Ереване объявляет прием на 2016-17 учебный год по программам бакалавриата. Высококвалифицированный профессорско-преподавательский состав, блестящие карьерные перспективы. Прием документов с 20 июня по 10 июля. Подробности на сайте msu.am. Телефон 011-900-110. Հատուկ գին Carrefour-ում, հունիսի 8-ից 14-ը գնեք։ Carrefour եգիպտացորենի շոկոլադե փատիլներ, 375 գրամը 795 դրամ։ Դդմիկ 1 կիլոգրամը 50 դրամ։ Carrefour բարձ 1990 դրամ։ Carrefour, ցածր գներ ամեն օր։ Для рекламы звоните 540002. Եվրոպան ապրում է եւ շնչում է ֆուտբոլով։ Ամենագրավիչ խաղը թեժ մրցակցության նոր ալիք է բարձրացրել։ Ռադիո ֆուտբոլը Եվրո 2016-ի ամենակարևոր լուրերով, վերնուցություններով եւ ուշադրություն։ Էքսկլյուզիվ ուղիղ միացումներով Ֆրանսիայից։ Ռադիո ֆուտբոլ։ Ֆուտբոլն այստեղ է։ Ծրագրի գործընկերներ՝ Յուքոմ եւ Վիվարո ընկերություններ եւ Գարեջուր Բալտիկա 7։ Ռադիո Ռադիո ֆուտբոլ Եվրո 2016 Յուքոմ Վիվարո Բալտիկա 7 միասին
խոստովանում ենք եւ խոստանում ենք հիանալի ֆուտբոլային դրամատրություն եւ գնում ենք առաջ, մենք քիչ զանգեր ընդունեցինք միջ այս պահ, բայց հիմա կուղենք այդ բացը, հերթական զանգն ենք ընդունում, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սպարտակի հետ ենք խոսում։ Այո։ Սպարտակ, ինչպես ես։ Իհարկե լավ, դուք ինչ։ Լավ ենք, շատ լավ։ Ինչ կասես երեկվա խաղի մասին։ Պոգբան ինչի՞ տենց վատ խաղաց։ Երևի հոգնածությունը։ Յուվենտուսի հետ։ Այո։ Գրիզմանն էլ էր հոգնած, բայց Դմիտրի Պայն Վեսթհեմի հետ այնքան շատ չխաղաց եւ լի ուժերով հիանալի խաղ ցույց տվեց։ Նշում եմ, կարծում եմ Պոգբան, որ աստղը կդառնա, բայց կարծում եմ հենց այդ աստղը Դմիտրի Պայնը եւ այլ երեք էլ փայլեց։ Այո, բայց դեռ որ մեկ խաղ ենք տեսել, իսկ խաղերի քանակը 51-ն է լինելու, դեռ ինչքան ֆուտբոլիստներ կարդարացնեն, մեր սպասելիքները կամ հակառակը հիաստապեցնեն։ Այսօրվա խաղերից ինչ է սպասում եւ ում ես երկրպագելու։ Ես Անգլիան երկրպագելու, Իտալիայից հետո միշտ Անգլիան սիրել։ Այսինքն առաջի ֆավորիտը քո կամ սիրված թիմը Իտալիան է այս առաջնությունում, հա, երկրորդը Անգլիան։ Ֆավորիտը կարծում եմ Ֆրանսիան է։ Ուհ։ Ուզեի Անգլիան հաղթել։ Ուհ։ Ավելի շատ ուզեի Իտալիան հաղթել, բայց դա կարծում եմ այդքան էլ հավանական չէ։ Բայց հաղթելու է Գերմանիան, չէ՞, ինչպես ասում էր Գարի Լինեկերը։ Հնարավոր է։ Կարծում եմ Անգլիան ֆինալ համենայն դեպքում դուրս կգա։ Դուրս կգա։ Հետա քիրեքը տեսնենք, այսօր կհաղթի մի խոսքով քո կարծիքով Ռուսաստանը կհաղթի։ 3-0։ 3-0 կհաղթի։ Շատ լավ, գնացինք առաջ եւ Գերմանիայի մասին խոսեցին, Գերմանիան իր մեկնարկը վաղն է սկսելու եւ 3 խաղ ինչպես միշտ վաղը ժամը 5-ին, 8-ին եւ 11-ին, ժամը 5-ին կխաղա Թուրքիայի եւ Խորվաթիայի հավաքականը եւ ինչ կարող ենք ասել այդ խաղի մասին։ Թուրքիան եւ Խորվաթիան խաղում են D խմբում, որտեղ նաեւ ընդգրկված են Իսպանիայի եւ Չեխիայի հավաքականները, այս պայն բոլորը ունեն 0 միավոր եւ իհարկե բոլոր թիմերը այս խմբում պայքարեն վստահ եմ առաջին տեղի համար, այնպես չէ որ Իսպանիան բոլորից մի գլուխ բարձր է, Իսպանիան հիմա սերնդափոխության ժամանակաշրջանում է, այն Իսպանիան չէ որը դարձել է 2 անգամ անընդմեջ Եվրոպայի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, շատ փոփոխություններ են տեղի ունեցել, այդ հիանալի հարձակման գիծը չկա, որ Տորրեսը 2 եզրափակիչներում գոլեր էր խփում անընդմեջ, Վիլյան օգնում էր, մնացած խաղերում էր գոլ խփում, ոչ այն չկա, կա 35 տարեկան Ադուրից, կա Մորատը, որը իր թիմում լավ է խաղում, բայց չգիտենք հավաքականում ինչ մակարդակ ցույց կտա պաշտոնական խոշոր մրցաշարում, եւ Խավի Հերնանդես։ Այո, եւ գումարած Իսպանիայի վերջին խաղը Վրաստանի հետ, դուք տեսաք ֆայտարակություն ուղակի 1-0 պարտություն այնտեղ Լուկաս Վասկես խաղեր ընդանում գրի։ Այո, դու որպես Ռեալի երկրպագու շատ օբյեկտիվ ասացիր։ Թուրքիա, Խորվաթիա, ես կարծում եմ Խորվաթիան ֆավորիտ է եւ հույս ունեմ հենց Խորվաթիան իջ հիանալի կիսապաշտպանական գծի եւ Մանջուկի չի կհաղթի այս խաղում։ Լեհաստան, Հյուսիսային Իռլանդիա, Լեհաստանին նույնպես ուշադրությամբ հետևում ենք, սա արդեն տեղափոխվում ենք այլ խումբ, սա B խումբն է եւ C խումբն է կներեք, այստեղ իհարկե Գերմանիան եւ Ուկրաինան են նաեւ ընդգրկված, այդ խաղը կլինի ժամը 11-ին, իսկ մը Գերմանիան եւ Լեհաստան այս խմբից ամենայն հավանականությամբ դուրս կգան, հենց նույն հերթականությամբ։ Ընդունում ենք հեռախոսազանգ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ Գագիկ։ Բարև ձեզ Գագիկ, շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Դուք հաղթել եք անցալ Վիկտորինայում։ Դուք ինչ ուշեցիք, բայց նորմալ է։ Այո։ Այսինքն չենք կիսում այդ հաղթանակը, հա։ Շատ լավ, չէ, իհարկե փորձեք այսօր առանց ոչ մի իմ կողմից կարծիքի, ես լռում եմ։ Ինչ հաշվում կան։ Ես այսօր Անգլիան կհաղթի։ Այո։ 2-1 հաշվում, ես գիտեմ երևի այս անգամ Անգլիան չեմպիոն դառնա։ Անգլիան։ Չնայած որ ասենք այդ խաղը այդքան հետաքրքիր չէ, բայց դու գիտեք, այս չեմպիոնատների ժամանակ մարզավիճակ են ձերբերում։ Բայց Անգլիան երբեք չի հաղթել նույնիսկ լավ ուժեղ հավաքականներով ավելի։ Ինչու է սա այս։ Դե ինձ ցնցա, թվում որտեղ արդեն շատ է իրենց բանը հետ ընկել։ Գերմանիան չի դառնա չեմպիոն հաստատ։ Գերմանիան չի դառնա, իսկ ինչի պատճառը։ Մեկ էլ սպասում ինչ որ մի նոր թիմ միանական կան։ Բելգիայի նման։ Կամ Բելգիան, կամ միաթույի։ Կամ Խորվաթիան։ Ասենք մեկ լինի, ասենք ոնց որ
Հունաստանն արեց, ոնց որ Դանիան արեց։ Այո։ Ատենք դեպք է լինում են, էլի, որ ասենք մեկ-մեկ սյուրպրիզներ է լինում են, բայց ասենք ես ուզում եմ Անգլիան հաղթի, որտեղ շատ-շատ ասենք այնպես չի ունեցա, էլի։ Դե մեկ հաղթանակ 50 տարվա մեջ դա այդքան էլ շատ չի։ Դա համար մի հատ պետք է, էլի։ Այո, Դանիա չկա, Հունաստան չկա եւ նոր թիմ կարող է իր անունը իհարկե գրել Եվրոպայի հերոսական պատմության մեջ։ Բելգիան կարա գրի։ Ես կուզեի Իսլանդիան դալիներ, բայց այդպես չի լինի։ Իսլանդիան ինքը արջկով չի կարա։ Այո։ Շնորհակալություն Զանգի համար, Գագիկ։ Գրանցեցինք 2-1 օգուտ Անգլիայի։ Բայց չնայած որ արդեն առաջադառնում ենք այլ խմբերին, ես կուզեի շատ արագ մենք այստեղ ներկայացնենք հնարավոր մեկնարկային կազմերը այսօր Անգլիայի եւ Ռուսաստանի, ինչ կազմերով են հանդես գալու։ Անգլիայի դարպասում լինելու է, ինչպես սպասվում է, Ջո Հարտը, պաշտպանությունում Աչից Ոքեր, Ձախից Ռոուս, Տոտենհեմի ֆուտբոլիստները կլինեն եզերում, կենտրոնում Սմոլինգը եւ Սթոնզը, հենակետային գոտում կխաղա Դայերը, կիսապաշտպանությունում կլինեն Միլները եւ Ալին, իսկ հարձակում Երյակը, հայտնի Երյակ Անգլիայի, Ռունին, Վարդին եւ Գարի Քեյնը։ Ի դեպ, ասեմ, որ ես երեկ տեղեկացա Ռոյ Հոջսոնից, չէ, ուղղակի ԶԼՄ-ներից, որ Վարդին չի խաղալու մեկնարկային կազմում, երբ որ նա պարապմունքներում փորձարկում էր երկու կազմ, Վարդին ոնց որ ավելի շատ պայստայինների թիմում էր խաղում, Ձախից կարող է Ստերլինգին առաջ գցել, երբ որ արդեն Անգլիայի Ռուսաստանի պաշտպանները հոգնեն, չնայած ասում են նրանք միանգամից հոգնած են դուրս գալու։ Ուրեմն Վարդին կարող է միանգամից դուրս գալ։ Կարող է դուրս գալ, կամ եթե երկրորդ հակեսում դուրս գա, Վարդին, գիտենք, ամենաարագ ֆուտբոլիստներից է Անգլիայի Պրեմիեր լիգա, չնայած Ստերլինգն էլ շատ արագ, բայց մի քիչ շատ է ավելի գոլ խփում Վարդին, քան Ռախիմ Ստերլինգը, եւ կարող է դա շատ բարդ խնդիր առաջացնել ռուսների համար։ Այնքան մեծ է սպասելիքները այդ երեք հարձակվողները, որ կխաղան հիմնական կազմում, ամբողջ ֆուտբոլային անգլիական աշխարհը սպասում է դրան, եւ եթե չխաղան ու չստացվի Անգլիայի մոտ, միանշանակ դա մեծ քննադատություն է լինելու մարշի վրա։ Իհարկե, համաձայն եմ, հարձակողական գիծը բավականին տպավորիչ է Անգլիայում, բայց այլ եթե նայում ենք գծերը, անունները, առնվազն անունները նեյտրալ երկրպագուի համար, որը շատ չի մասնագիտացված Անգլիայի Պրեմիեր լիգան, ոչ մի բան գրեթե չեն ասի։ Ո՞վ է Դայերը, հա, ո՞վ է Դելի Ալին, կարող է հարցնել Դելի Ալին, չգիտեմ, Կայրատի մի երկրպագու, հա, եւ ճիշտ կանի, որովհետեւ դա Ռիո Ֆերդինանդ չէ, դա Քեմբլը չէ, հա, մեր մանկության ֆուտբոլիստները, դա Ալան Շիրեր չէ։ Ռուսաստանի կազմին առնադառնալ շատ արագ, դարպասում Ակինֆեև, պաշտպանությունում Սմոլով, Շենիկով, Իգնաշևիչ, Բերեզուցկի, կիսապաշտպանությունում Իոնով, Շատով, Գալովին, Սմոլով, հարցակում Կակորին, Դյուբա։ Հիանալի կազմը, Սմոլովը Սմոլինգի դեմ, տեսնենք օգնի։ Երկու Սմոլների պայքարում։ Սմոլովը ի դեպ ժամանակին շատ են ծիծաղում իր այդ խաղի վրա, որովհետև տարին 1 գոլ էր խփում, այս տարի չգիտես ինչի 25 գոլ խփեց, եւ իր կարիերայը արդեն 25 տարեկանում 25 գոլ է խփել, ինչը վատ չի։ Մեսին կես տարում է այդքան գոլ խփում, բայց դե լավ, չհամեմատենք, Մեսի մասին դեռ այսօր կխոսենք, իսկ հիմա գնանք գեղեցիկ Գովազդի, վերադառնանք եւ 10 րոպե մնում փորձենք այլ նորությունները ծածկենք դինացին։ Ռադիո 1 Реклама на Радио Ван. Нас слушают холостые. Դարձիր վաղվաղ ղեկավար։ Հայաստանում ֆրանսիական համալսարանը հայտարարում է ընդունելություն մարքեթինգ, կառավարում, ֆինանսներ եւ իրավաբանական ֆակուլտետների բակալավրիատում եւ նախապատրաստական բաժնում։ Մանրամասների համար զանգահարել 24 96 47. Как долго вы можете не дышать? У меня получилось не дышать 56 секунд. А вы представляете, как долго не дышат ваши ноги? Мы представляем. И именно поэтому обувь Geox дышит. Geox. Северный проспект 6/15. Обувь, которая дышит. Дышит все время. Toto Gaming-ը West Slovakia խաղի համար սահմանել է հետևյալ գործակիցները. Ուելսի հաղթանակ 2.9, ոչ ոքի 2.9, Սլովակիայի հաղթանակ 2.85, Toto Gaming.am. Եվրոպան խաղում է քեզ համար։ Для рекламы звоните 540002. Радио Футбол.
բոլոր մանրամասները խաղից առաջ եւ հետո։ Այո, դեռ որ խաղից հետո, Ֆրանսիա-Ռումինիա խաղից հետո, բայց երեք հետաքրքիր խաղերից առաջ, որոնք այսօրը մեզ պարգևելու է, մեր գործընկերներն են Vivarro ընկերությունը, որի հետ միասին կատարում ենք հաճույքի համար խաղադրույքներ, մենք հիմա կանդրադառնանք Անգլիա-Ռուսաստան խաղի խաղադրույքներին, գործակիցներին, մեր գործընկերն է Yukom ընկերությունը, որի հետ միասին դիտում ենք սպորտային մրցաշարեր, նաև Եվրոպայի առաջնությունը եւ Բալտիկայի 7-ը, որը Euro 2016-ի հովանավորն է, Գարեջուրը միշտ էլ գեղեցկացնում եւ հարստացնում է ֆուտբոլային հետաքրքիր պահերը, եւ դիտում ես ֆուտբոլ պետք է լինի հիանալի Բալտիկայի 7-ը, որը նաեւ սահմանափակ թողարկմամբ հանդես է եկել Euro 2016-ի կապակցությամբ, շատ հետաքրքիր դիզայնով, որտեղ ֆուտբոլային թեմաներն են զետեղված, խորհուրդ ենք տալիս հենց Բալտիկա 7-ով զինված դիտել այսօրվա հետաքրքիր խաղերը, ինձ սպասում է մի քանի փաթեթ, այսպես ասած, Բալտիկա 7-ի եւ խաղից հետո, հաղորդումից հետո մենք մեր գործընկերներով կքննարկենք արդեն ոչ ֆորմալ միջավայրում։ Իսկ հիմա անդրադառնանք գործակիցներին, Անգլիա-Ռուսաստան, ինչ է առաջարկում Vivarro-ն։ Անգլիայի հաղթանակը 1.88 գործակից է, Ռուսաստանին 5, իսկ ոչ ոքին 3.3։ 1.8-ը այդքան էլ ցածր գործակից չէ, ես արդեն ասացի ընթացքում, որ ես անձամբ հաղադրույք եմ կատարել, հա, կապել եմ Ֆրանսիայի հաղթանակը, շնորհակալություն Դմիտրի Պայեին, Անգլիայի հաղթանակը եւ Սլովակիայի չպարտվելը, տեսնենք ինչ կլինի։ Բայց եթե չեք կողմնորոշվում խաղի ելքի մասին, կարող եք շատ եւ քիչ անել, տոտալ շատ եւ տոտալ քիչ։ Օրինակ այս խաղում հավատում եմ, որ քիչ գոլ կլինի, 1.52 է, 2.5-ից քիչ է, իսկ 2.5-ից շատ է, 2.4 է։ Անձամբ ես հավատում եմ, որ 2.5-ից քիչ գոլ կլինի այս խաղում։ Համաձայն եմ։ Եվ ավելի կոնկրետ ասեմ, 1-0 հաշիվ, Գարի Քեյն 11 մետրանոց, 14-րդ րոպե։ Չէ, 11 մետրանոց, գիտեք, Ռունին է իրացնում, ուղղակի Գարի Քեյն։ Ուղղակի Գարի Քեյն։ Իսկ Գարի Քեյնը գիտենք, որ անգլերենից ինչպես է թարգմանվում, ուրագան բառը, հենց Գարի Քեյն։ Եվ մի քիչ ավելի շատ, եթե ուզում եք պատմեմ, Ակին Ֆեյվի կոպիտ սխալ խաղավերջում։ Ելես երաստեսել, Արթուր։ Մենք հիմա ընդունենք հեռախոսազանգ, տեսնենք ով է մեր եթերում, բարև ձեզ։ Ալո։ Ոչ, պաստորեն Արթուրն էր մեր եթերում, Արթուր շարունակի, մենք զանգը քիչ անց կընդ, այ հիմա ենք ընդունենք, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, ում հետ ենք խոսում։ Սուրեն եմ անունը։ Սուրեն, ես ձեզ ճանաչեցի, ինչպես եք Սուրեն։ Շատ լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Շատ լավ, եւ ձեր կարծիքը, Անգլիա-Ռուսաստան ոչ ոքի ինչ հաշիվ կլինի։ 2-0, եթե չի եղել։ 2-0 չի եղել, 2-0 հիմա կգրանցենք, Դանիելը երկրորդ տեղով, մեր լավ ընկերը երկրորդ տեղն է հաշվում։ Այո, 2-0 օգուտ Անգլիայի, չէ՞։ Բնականաբար։ Իհարկե։ Շատ լավ, գրանցեցինք Սուրեն, շնորհակալություն զանգի համար, գնացինք առաջ, և այսպիսով երևի արդեն անդրադառնանք մեկ այլ խոշոր մրցաշարի, Եվրոպայի մասին դեռ կխոսենք, բազմաթիվ առիթներ կլինի, ամեն օր Եվրոպայի մասին ենք խոսում, միջև ամառային արձակուրդների գնալը ռադիո ֆուտբոլի։ Լավ, մեկ զանգ ենք ունենք։ Ալո, բարև ձեզ, ում հետ ենք խոսում։ Մուրադն եմ։ Ահա, շատ հաճելի է։ Շատ հաճելի է, եւ ինչ հաշիվ եք կանխատեսում այսօր։ Ինձ թվում է 1-1 կավարտի խաղը։ 1-1, ահա, ոչ ոքին, առաջին կարծիքով։ Առաջին անգամ է 1-1։ Առաջին անգամ եք զանգարի։ Շնորհավոր եմ բոլոր ֆուտբոլաստներին։ Ահա, գերեթիկ ֆուտբոլային միամսյակ դիտապետ։ Այո, այո, հիանալի տոն է, կանայք երևի հիմա տխրում են, որ մեր առաջին հիմա միտքը ֆուտբոլն է լինելու մեկ ամսվա ընթացքում, բայց շատ դեպքերում նրանք էլ են մեզ միանում այս տոնակատարություններին։ Շնորհակալություն զանգի համար, գնացինք առաջ, գրանցեցինք 1-1, եւ մեզ սպասում է Կոպա Ամերիկան։ Կոպա Ամերիկան, որը գիշերն է տեղի ունենում, իսկ առանց քնելու ֆուտբոլասերը կարում է միգուցե մեկ շաբաթ ձգի, բայց ոչ մեկ ամիս, եւ մենք հիմա ընտրություն ենք շատ բարդ կատարում, դիտել Արգենտինայի կամ Չիլիի խաղը գիշերը, թե ցերեկը Ուզբեկիստանի հավաքականի ընկերական խաղերը։ Ուրուգվայը, Ուրուգվայը արդեն երկրորդ պարտությունն է կրում։ Եվ զարմանալի է ինչ որտեղ, քանի որ ֆավորիտների թվում էր դասվում Ուրուգվայը։ Ուրուգվայը զրկվեց հնարավորություններից դուրս գալ play-off։
Այո։ Նա չի խաղալու քաղաք եզրափակչում Կոպա Ամերիկա։ Շատ անակնկալ էր նրա պարտությունը, հենց առաջինը Մեքսիկայի հետ, երկրորդը, եթե չեմ սխալվում, Էկվադորի հավաքականից պարտվեց։ Արգենտինան հիանալի է դրսևորում իրեն։ Մենք արդեն ասցինք, որ Մեսին հետրիկ եղինակ դարձավ ընդամենը 19 րոպեում, մտավ խաղադաշտ եւ 3 գոլ խփեց, բացի դա էլ վերջում գոլային փոխանցում արեց Ագուերոին։ Ինչ գոլեր նա խփեց, իր ոչով 2 գոլ, հիանալի տեխնիկա ցուցաբերեց, բայց նաեւ դուգանայինից խփեց։ Հիանալի գոլ, շատ հիանալի գոլ էր արվածով, բայց նաեւ ասենք Պանամայի գոլը շատ լավ գոլ էր, կարող են տեսնել Պանամայի միակ մխիթարանքը այդ գոլն էր։ Սուարեսը չխաղաց այս Կոպա Ամերիկայում 2 խաղերում, մենք տեսնում ենք, որ առանց Սուարես եւ Սուարեսի հետ միասին Ուրուգվայը ինչպես է խաղում, անցյալ աշխարհի առաջնությունը դա նույնպես ցույց տվեց, եթե Սուարեսը, հա, բաց է թողում առաջի խաղերը, այս անգամ նա միգուցե 3-րդ խաղը ուղակի խաղա, այս կապակցությամբ, որ Ուրուգվայը չի խաղելու, կարծում ուրախ է միայն Բարսելոնան, որ Սուարեսը քիչ ջանքեր կգործադրի, շուտ կվերադառնա արձակուրդի, մի լավ կհանգստանա, որտեղ նրան սպասվում են հերթական 50 գոլերը երևի այս մրցաշրջանում։ Մեսին նոր արդեն վերականգնվեց եւ մտավ խաղի մեջ, մի քանի 20 րոպե մոտավորապես խաղաց, որ կես ժամ խաղաց երեկվա խաղում, եւ այնուհետեւ մենք գիտենք, որ նա արդեն լավ մանցավիճակում է եւ խաղելու է բոլոր խաղերը, տեսնենք միջև եզրափակիչ Արգենտինան կհասնի թե ոչ։ Չիլին իր հերթին հաղթեց, Մեքսիկայում պետք է նշենք, դա անհնար է չնշել, որ նրանց ավակը Ռաֆա Մարկեսը մինչև հիմա խաղում է, մի մարդ, որը 2005 թվականին Բարսելոնայի հետ 2005-6 թվականին Չեմպիոնների լիգա հաղթեց, Պույոլ Մարկեսը հիանալի զույգը կենտրոնական պաշտպանական գծում, եւ հիմա նա միջև հիմա խաղում է, հիմա իհարկե խաղում է Լեոնում մեքսիկական, բայց հիանալի խաղ է ցույց տալիս։ Նա միակ մարդն է ֆուտբոլի պատմության մեջ, որը 4 աշխարհի առաջնություններում դուրս է բերել իր հավաքականը որպես ավակ։ 4 աշխարհի առաջնությունը Ռաֆա Մարկես, ընդհանրի լեգենդ Մեքսիկայի հավաքականը։ Ես զարմացա, երբ տեսա նա խաղում է։ Ես նաև ասեմ, որ ես սխալ ասեցի, Պանաման գոլի ղինակ չէր դարձել, ես ուրիշ հավաքական։ Իմ մտքում ես նայցացի, որտեղ էս Պանամայի գոլը տեսել, ես ոնց որ թե ես ուրիշ հավաքական եի ուզում ասել, ասի Պանամա, երեք նաև տեղի ունեցել Չիլի հավաքականը։ Որը Արգենտինայի հաղթանակը այն կրկնեց Յամայկայի հաղթանակը, եւ բոլորը դրա մասին են խոսում, Արգենտինա Պանամա 5-0։ Չիլին հաղթեց Բոլիվիայի հավաքականին, եւ Բոլիվիայի հավաքականի ֆուտբոլիստը Տուգանայինից հիանալի գոլի ղինակ դարձավ, կարող եք այդ գոլը տեսնել։ Դա էի ուզում ասել։ Շատ լավ, այդ գոլը անպայման կդիտենք ռադիո ֆուտբոլի էջում, բոլոր գոլերը, հետաքրքիր տեսանյութեր, գոլեր, թարմ տեղեկատվություն, մրցույթներ, նա դարձել է ոչ միայն ուղիղ եթերով ֆուտբոլային հետաքրքիր հաղորդում, այլ նաև օնլայն ժամանց է, աղբյուր օնլայն ժամանց, դիտեք ֆուտբոլ, միացեք ռադիո ֆուտբոլի Facebook-յան էջին եւ տեղեկ կլինեք բոլոր ֆուտբոլային իրադարձություններին։ Վերջին զանգը այսօր ընդունենք հենց այս վարկյանին, ալո, բարև ձեզ։ Ում հետ ենք խոսում? Հարութի հետ ենք խոսում։ Հարութ, միանգամից ձեր կարծիքը, Անգլիա-Ռուսաստան։ Անգլիան 2-0 կհաղթի։ 2-0 արդեն եղել է կտրեփոխ։ Երկու անգամ եղել է։ Երկու անգամ եղել է, այո, Դանի, Սուրենը եւ Դանիելն էլ ասել։ 3-1 եղել է։ 3-1 մեկ անգամ եղել է, կարող եք ասել։ Լավ, 1-0, ուրեմն Անգլիա։ 1-0, հա, կրկնում եք Արտուրի կարծիքը, որը իհարկե չի խաղում։ Առաջի տեղով, այո, շատ հնարավոր է։ Շնորհակալություն, Հարութ, գնում ենք առաջ, մենք ունենք թե չունենք 1 րոպե։ Եվ կրկնենք, որ մեր գործընկերներն են Vivarro ընկերությունը, Ucom ընկերությունը եւ Baltica-ի 7-ը, որը մեզ պարգևում է ֆուտբոլային դրամատրություն, նաեւ Դանիել ունենք հերոսս։ Որդորում է զանգ ընդունել, ընդունենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո, խոսում ենք Նատալիի հետ։ Ոչ, ոչ, Դիանա, ներողություն, Դիանա, ներողություն։ Եվ լսում ենք ձեզ, Դիանա, խնդրեմ, ձեր կարծիքը։ 3-0 Անգլիան կտա։ 3-0 հիանալի է, հուսով եմ այդպես էլ կլինի, շնորհակալություն։ Գնացինք առաջ եւ վարկյանները մեզ մնում։ Բոլորին ցանկանում ենք հիանալի ֆուտբոլային օր։ Միջև 3 շաբթի բազմաթիվ խաղեր տեղի կունենան, մենք կհետևենք, կհասցնենք եւս մեկ զանգ ընդունել, այո, ամեն ինչ ֆուտբոլասերների համար։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ։ Ողջույն նորիկ, լսում ենք ձեզ, միանգամից ձեր կարծիքը խնդրում եմ։ 1-0 Քուտ Անգլիա, այո, միանգամից 1-0, 1 րոպեում 2 անգամ 1-0 հնչեց, շնորհակալություն նորի, գնացինք առաջ, իսկ մենք ժամանակ չունենք արդեն,
Բայց վերջում ուզում ենք ցանկանանք ֆուտբոլասերներին, որ ովքեր որ հիասթափել էին երեկվա մի քիչ տխուր խաղից, մանավանդ առաջ խաղակեսում, թող այլևս նման բան չլինի, գոլ առած հանդիպումներ տեսնենք, լարված պայքարներ տեսնենք եւ երեկվա խաղն էլ ապացուցեց, որ հեշտ չի լինելու ոչ մի հավաքականի համար։ Ապրեք ֆուտբոլով, կհանդիպենք 3 շաբթի օրը, զինվում եք Բալտիկա 7-ով եւ վայելում ենք ֆուտբոլային օրերը մինչ 3 շաբթի։ Հաջողություն։